Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլուսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է քաղաքագետ Սուրեն Սուրենյանը, շնորհակալություն պարոն Սուրենյանց։ Մենք հենց այսօր լսեցինք, որ դուք դադարում եք ակցիաները Փակշուկայի մոտ, հա, այսինքն Սամվել Ալեքսանյանի կողմնակիցները այլևս չեն գնա այնտեղ, եթե ճիշտ եմ հասկանում։ Եթե դա այդպես է, ապա ինչու՞։ Փակշուկայի վերակառուցման շարժման կողմնակիցները իսկապես դադարեցնում են, ժամանակավորապես դադարեցնում են ակցիաները, կա երկու պատճառ։ Առաջինը Փակշուկայի վերակառուցման ընդդիմացող փոքրաթիվ խմբակը, թե ասելիքի եւ կազմակերպչական ռեսուրսի առումով իրեն սպառել է վերջին օրերին այդ մարտի գետ 1 ակցիա։ Չեն կարողացել անցկացնել։ Իրենց շարքերում ներքին խլխտումներ կան, 10-15 հոգին չի գերազանցում, 1.5 ամսվա ընթացքում հասարակական աջակցության ռեսուրսը որևէ կերպ չավելացավ իրենց, զանգվածային լրատվության միջոցները ականատես են եղել, որ իրենց նշանակած ժամերին ակցիաները տեղի չեն ունենում, եւ այլն, եւ այլն։ Եվ երկրորդը, մեր շարժման միջուկը կազմում են, բացի իրենց աշխատանքի իրավունքը պաշտպանող առևտրականներից, միջին խավը կազմող երիտասարդները, ովքեր զբաղված են, ունեն իրենց բիզնեսը, գործը, եւ Ալեքսանյանի գլխավորությամբ, իմ գլխավորությամբ այս շարժման հետ պարոն իրենց գործը, հա, չի նկատի ունեմ, որ շարժման միջուկը կազմեն երիտասարդները, ովքեր ամեն մեկը ունի իր փոքր գործը, բիզնեսը կամ աշխատանքը, եւ մենք չենք կարող տևական շրջան մեր այդ միջուկին կտրել իր աշխատանքից, որպիսի նա մարող դեղինների շարժման ընդդիմանա։ Այսինքն ձեր ախոյան, դուք կարմիրներն եք, նրանք դեղիններ։ Այո, պայմանական։ Հա, այդ դեղինները, եթե նորից գան, դուք նորից կգաք, հա։ Ոչ։ Հա։ Կանի որ կրկնում եմ, մեր գնահատականն այն է, որ իրենք կազմակերպչորեն եւ ասելիքի իմաստով սպառվել են։ Մեր կարծիքով նույնիսկ մեր չհակազդելու դեպքում մի քանի օրվա ընթացքում իրենք ամբողջովին կմարեն։ Դուք ասում եք փոքրատիվ խմբակ, այսինքն ձեր խմբակը մեծաթիվ է, որովհետև Ալեքսանյանը բազմաթիվ բիզնեսներ ունի։ Պարոն Աբրահամյան, բիզնեսները պարոն Ալեքսանյանի կապ չունի։ Իհարկե այնտեղ կան եւ աշխատողներ, որ իրենց իրավունքներն են պաշտպանում, եթե դրանք Փակշուկայում աշխատողները։ Բայց կան տասնյակ հարյուրավոր երիտասարդներ, որոնք պարոն Ալեքսանյանի բիզնեսում ներգրավված չեն եւ մեր կոչով հավաքվում են Փակշուկայի արժեքը, նոր աշխատատեղերի ստեղծումը, սպասարկման բարձր որակը պաշտպանելու լոզունգներով։ Նրանց պարզապես սպասարկման բարձր որակն է։ Այո, մենք ապացուցել ենք, որ կարողանում ենք 2-3000 կողմնակից ունենալ։ Դա մի քանի անգամ ապացուցել ենք, թիվը երբեք ինքնանպատակ չի, ուղղակի մենք որոշել ենք ռացիոնալ գաղափարների շուրջ միավորել մարդկանց։ Ռացիոնալ գաղափարը դա Փակշուկայի վերակառուցման պաշտպանումն է։ Նաև, բայց մի քիչ ավելի գլոբալ խնդիր, եւ վերջո, երբ որ եթե քաղաքում կատարվում է կրեատիվ ինչ-որ բան, եթե Փակշուկան պահպանելով իր արժեքը, նաև սպասարկման ավելի բարձր որակ է կարողանում ապահովել, ստեղծվում են աշխատատեղեր, եւ վերջո այս ամենը նորի, նոր Երևանի խորհրդանիշ կարող է դառնալ, այս գաղափարների շուրջ կարողացել ենք հավաքել, համախմբել մի քանի հարյուր երիտասարդներ։ Երևան Սիթին կարող է լինի նոր Երևանի խորհրդանիշ։ Ոչ, ես կոնկրետ Փակշուկայի մասին եի խոսում, նաև քաղաքաշինական ճարտարապետական տեսքով։ Փակշուկան ծառայում է եւ որպես շուկա, եւ որպես Երևան Սիթի, կարծում եմ առևտրային նման ցանցի գոյություն այժմ շատ տարածված է Եվրոպայում, եւ հենց դա սպառողի շահերից է բխում, որովհետեւ սպառողը շատ կարճ ժամանակ վատնելով կարող է եւ գյուղատնտեսական մթերքներ գնել, եւ ուրեմն այլ մթերքներ գնել, խնայելով իր ժամանակը, տնտեսելով իր ժամանակը։ Այսինքն Փակշուկայում գործում է եւ գյուղատնտեսական մթերքների շուկան, եւ խանութը, այստեղ որևէ արտառոց եւ դատապարտելի բան ել չի։ Այսինքն առևտրական ցանցը, հա, որևէ առևտրական ցանց կարող է լինել ազգային արժեք։ Ես հիշեցի, որ Բաղդասարը գրում էր Արմավյան ազգային արժեք։ Պարոն Աբրահամյան, դրա համար ես ասացի, որ Երևան Սիթի ցանցը ինքը արժեք չէ։ Նախ արժեք է որպես սպասարկման որակ, որպես սպասարկման ցանց, բայց ազգային արժեք ես դժվարանում ասել,
Փակշուկայի շենքը եւ Փակշուկայի վերակառուցված տեսքը, նրա ներդաշնակությունը մեր քաղաքի հետ, դա է ազգային արժեք։ Ես մենք կվերադառնանք այդ թեմային, ես ուզում եմ անդրադառնալ եւս մի հետաքրքիր թեմայի, որը ձեր հետ է կապված, ինչ եղավ այն քրեական գործը, որ ձեր դեմ հարուցվել է, ձեր մեղադրում էին խարդախության մեջ, գործը կարճվել է կամ շարունակվելու է, դա տարան է գնալու։ Գործը վաղուց կարճվել է, որ դա չի լինելու։ Ոչ, ըստ էության ես բուժող չունեի, գումարային հարցերը շատ վաղուց փակված էր, ես բուժող չունեի։ Ինչ են շակում հարցեր, այսինքն դուք փոխհատուցել եք։ Վաղուց էի փոխհատուցել, ես համապատասխան բուժի ենթարկվեցի, ոչ թե նրա համար, որ չէի հատուցել, այլ նրա համար, որ անհարգալից վերաբերմունք էի դրսևորել դատարանի հետ։ Որքան է այդ գումարը, եթե գաղտնիք չի, եթե գաղտնիք է, իհարկե կարող եք։ Այդ գումարը հատուցվել է 500 000 դրամ գումարը։ 500 000, այդ գումարը Ալեքսանյանն է դες տվել, չէ՞։ Ա ինչը ձեզ այդ գումարը ինջալուց ասեմ, հատուցվել է Գառնանը, որ որևէ կերպ չկապվի դա պարոն Ալեքսանյանի անձի հետ։ Այսինքն, բայց դուք ասում եք, որ վաղուց եք նրա այդ ընկերությունը անում։ Հա, վաղուց եմ անում, եւ վաղուց մարկային հարաբերությունների դաշտում, եթե ես ինչ-որ բանի կարիք ունեցել եմ, դիմել եմ պարոն Ալեքսանյանի, դրա մեջ որևէ դատապարտելի բան չեմ տեսնում, որտեվ ընկերը դիմում է ընկերոջը, իսկ ընկերական հարաբերություններում կամ միջազգային հարաբերություններում փող ամենակարևոր որոշիչ գործոն է չէ։ Այսինքն դուք ընկերություն եք անում պարոն Ալեքսանյանի հետ, ինչի մասին եք նրան, ինչի՞ օպերաների, սիմֆոնիաների մասին եք նրան խոսում, գրքերի, ամեն ինչի մասին ենք խոսում, բազմաթիվ ընդհանուր միավորող թեմաներ կան, սկսենք այն հանգամանքից, որ մենք նույն թաղից ենք, վերջացրած բոլոր հարցերը կարող ենք քննարկել, քաղաքական, սոցիալական, տնտեսական, մեր քաղաքին վերաբերող, նաև ինչու՞ չէ, հարցեր, որոնք կարող են հետաքրքրել երկու ընկերոջ։ Բնականաբար շատերին հետաքրքրում է ձեզ այդ հարցը, բազմիցս տվել եմ, ես էլ պիտի տամ, ինչը ձեզ նախկին ընդդիմադիրին եւ նույնիսկ դատապարտված լինելով, հա, որպես ընդդիմադիր, հիմա ձեզ բերեց սուպեր իշխանամետ, ուրեմն դա։ Իշխանամետ չէ, սուպեր իշխանամետը բնականաբար Ալեքսանյանն է, այսինքն մի մարդ, որը շատ մոտիկ է Սերժ Սարգսյանին։ Ուրեմն այս շարժումը, որը ես ղեկավարում եմ, քաղաքական շարժում չէ, ինքը իր բնույթով հասարակական, քաղաքացիական շարժում է, այդտեղ միավորված են տարբեր սոցիալական կարգավիճակ, քաղաքական հայաստան ունեցող մարդիկ, եւ մեր ակցիաների ընթացքում չեք կարող մատնանշել որևէ քաղաքական հայտարարություն, ոչ ընդդիմության օկտին, ոչ իշխանության օկտին, մենք այդպիսի հայտարարություններ չենք արել, կրկնում եմ, շարժումը մեջ կարող է լինել տարբեր մարդիկ։ Ես հիշեցնեմ պարզապես, որ սեփականատերը, իմ սկզբունքային քաղաքական հայաստանը ես բացարձակապես չեմ փոխել տարբեր հարցերի վերաբերյալ։ Ընկերական հարաբերությունները պետք չէ իշխանամետ կամ ընդդիմադիր կարգավիճակների հետ կապել։ Նույն տրամաբանությամբ իմ շատ հարազատ, շատ մոտ ընկերն է նաև Էդուարդ Շարմազանովը, Արմեն Աշոտյանը, ընդդիմության դաշտում Արամ Սարգսյանն է իմ ընկերը։ Այսինքն ես չեմ ուզում, որ միջազգային ընկերական հարաբերություններով մենք քաղաքական նիշ սահմանենք մարդու համար։ Ավելին ասեմ, ես միշտ այն կարծիքին եմ եղել, որ գոնե անձնային հարաբերություններում այդ անտագոնիզմը պետք է վերանա։ Ես պարզապես հիշեցնեմ, որ Փակշուկայի սեփականատերը ազգային ժողովի պատգամավոր, այսինքն տեսականորեն քաղաքական գործիչ եւ հանրապետական կուսակցության անդամ։ Հանրապետական կուսակցության, հանրապետական կուսակցության խմբակցության, բայց կարծեմ անկուսակցական է։ Բայց ես չեմ գնացել պարոն Ալեքսանյանի քաղաքական հայաստանի հետևից։ Ես գնացել եմ այն բարի գործի հետևից, որ կատարել է պարոն Ալեքսանյանը։ Ծառուկյանը բարի գործ չի անում։ Երբ որ անում է, արժանանում է դրվակ։ Հա, դուք կարող եք նրան պաշտպանել, այսինքն գնալ տարբեր հարցերում ես վերաբերմունք եմ արտահայտել եւ տարբեր ձեռնարկների վերաբերյալ դրական արտահայտվել եմ։ Այսինքն այստեղ խնդիր չեմ տեսնում, բայց նաեւ կա անձնական մտերմության հարազատության պահ։ Կրկնում եմ, բացի այն, որ Փակշուկան վերակառուցված տեսքով ինչ շատ դուր է գալիս հոգի հարազատ է, նաեւ պարոն Ալեքսանյանի հետ ունենք ընդհանրություններ մարդկային շփման դաշտում։ Հեռուստատողների հարցը մենք զուշացել ենք, որ դուք եք լինելու մեր բանը։ Զրուցակից, չնայած նրանց հարցերը բնականաբար պիտի կրկնեն իմ հարցերը, բայց ես հնչեցնեմ, դուք այնքան հեշտ եք քաղաքական դաշտը փոխում, առաջ դուք կարկառուն ընդդիմադիր էիք։ Կրկնում եմ, մի շարք հարցերի վերաբերյալ իմ տեսակետները չեն փոխվել։ Օրինակ ես մնում եմ համոզված
Euroatlantian integrației cognacii, եւ Maxain Mutian, հետ չեմ կապում մեր երկրի հեռանկարը. Օրինակ ես համարում եմ, որ երկրում կառավարման որակը շատ վատն է եւ լուրջ բարեփոխումների կարիք կա. Դուք պահանջում եք Սերսարքսյանի հրաժարականը։ Սերսարքսյանի հրաժարականը ես չեմ պահանջում, որովհետեւ ես չեմ կարծում, որ քաղաքական այս կոնյուկտուրայի համատեքստում մենք կարող ենք ավելի որակյալ ընտրություններ, հետևաբար ավելի լավ հետընտրական վիճակ ունենք։ Նաև այսպիսի հարց է տալիս, դուք տեսանյութ եք տարածել, որ դեղինները աշխատավարձ չեն ստանում նախախորհրդարանից, չեմ հասկանում, դուք հետո բանկանեք, դուք եւ մյուս կարմիրները աշխատավարձ ստանում եք Սամվել Ալեքսանյանից։ Ոչ, աշխատավարձ մենք պարոն Ալեքսանյանից չենք ստանում, մի քիչ անհետեթել կլինի, որովհետև կրկնեցի, այնտեղ յուրաքանչյուրս ունենք մեր գործ, ինքնաբավ ենք այդ իմաստով, եթե կրկնում եմ, շոր կենցաղային հարց կլինի, ես որպես ընկեր կարող եմ դիմել իրեն, բայց դա որևէ աղերս չունի աշխատավարձ հասկացությանը, սա մեկ։ Դեղինների տեսանյութը իմ Facebook-յան էջում էր տեղադրված, դրա նկարահանման հետ մենք կապ չունենք, դա ես վերցրել եմ մեկ այլ տեղից։ Բացատրեք, ինչի մասին է խոսքը։ Եկել էր դեղին գլխարկավոր մեկը, որը 2-3 ամիս իրենց շարքերում էր եղել եւ հենց Մաշտոցի քուրակում իր նախկին ընկերների հետ վեճի էր բռնվել եւ պահանջում էր իր 2 ամսվա աշխատավարձ, ասում էր, որ 2 ամիս գիշեր ցրեք հերթապահել է նախախորհրդարանում եւ պահանջում էր իր նախախորհրդարանը հենց շուկայի մոտ է գտնվում, թե ուրիշտեղ։ Նախախորհրդանը Ժիրել Սեֆիլյանի ղեկավարած կազմակերպությունն է։ Այսինքն այդ դա իրենց ներքին կազմակերպչական վեճն է։ Մենք ուղղակի այդ տեսանյութը տարածելով ուզում ենք ցույց տալ, թե ինչպեսի բարոյական եւ բարազրկման միջավայր է տիրում հենց իրենց շարքերում, որտեղ իրենք ամբողջ օրը տեսեք, խոսում են այդ փոքրատիվ խմբակը, որը դիմանում է Փակշուկայի վերակառուցման, ամբողջ օրը խոսում է բարոյականության, բարձր արժեքների մասին։ Սա մեկ դեպք է, որ եկել էր աշխատավարձը պահանջելու եւ հենց Մաշտոցի քուրակում վեճի բռնուեցին իրենք իրենց մեջ, եւ երկրորդը, ես սականատես եմ եղել, ինչպես նաեւ մեր հարյուրավոր քաղաքացիներ, թե ինչպես են գալիս ծնողներ, որոնք փորձում են իրենց երիտասարդ որդիներին հեռու պահել այդ խմբակից։ Եվ իմ համար շատ տարօրինակ է Չուկազյանի, Խզմալյանի փաստարկները այդ երիտասարդների ծնողներին։ Նրանք ասում են, որ ընտանիքից ավելի կարևոր բաներ կա եւ փորձում են ոստիկանության միջոցով այդ ծնողներին հեռացնել իրենց երեխաներին։ Ձեզ կարելի է համարել փակ շուկայի մոտ հավաքվող Ալեքսանյանի կողմնակիցների գաղափարախոս, այսինքն շեֆը, այսպես ասած, դուք եք, դա այնտեղ ուրիշ շեֆը։ Ես եմ ղեկավարը, համակարգողը ես եմ։ Հա։ Եվ դուք շարունակելու եք ինչ որ այդ մարդկանց, հա, որոնց գաղափարախոսը, դու եք շարունակում եք ուրիշ տեղ գելում օգտագործել։ Ոչ, մենք կփորձենք քաղաքացիական հասարակական տես տալ մեր շարժմանը, չեմ բացառում հասարակական կազմակերպության ստեղծումը, որը փակ շուկայից զատ կրեատիվ գաղափարների շուրջ փորձի համախմբել մարդկանց ռացիոնալ հենքի վրա։ Օրինակ որն է, բացի Երևան Սիթիից, այլ ինչ կրեատիվ գաղափար կա Երևանում, Հայաստանում։ Ինչի, Երևանում, Հայաստանում բազմաթիվ կրեատիվ գաղափարներ կան, դա նոր սերունդն է, նոր մշակույթն է, նորի մատուցումն է, ի վերջո մենք թևակոխել ենք 21-րդ դար, մարդկանց կարելի է համախմբել գեղեցիկ Երևանի գաղափարի շուրջ, մարդկանց կարելի է աշխատատեղերի գաղափարի շուրջ համախմբել, կարելի է ստեղծել ցանցային տարբեր ինստիտուտներ, բազմաթիվ դաշտեր կան, որտեղ մարդիկ կարող են համախմբել։ Ձեր ճամբարի ներկայացուցիչները պնդում են, որ շուկայի վերակառուցման դեմ պայքարողները մասոններ են եւ գրանտակերներ, որևէ բան, փաստեր կամ տեսագրություններ, այ ասում եք, որ տեսագրություն ունեք այսպիսի մի վարկաբեկիչ
կամ պրամատ։ Այ մասսոնության վերաբերյալ օրինակ դուք ունեք որևէ տեսակ։ Մասսոնությունը մի քիչ հարաբերական հասկացում է, այս գրանտակը։ Դուք կախել եք նկարը նրանցից մեկի ու բայց նկարը հիմա չկա կախված։ Կախել էիք։ Կախել։ Դե գիտեք, իրենք այնքան անտագոնիստական քայլեր են արել, իրենց անտագոնիզմը երբեմն ծնել է հակազդեցություն, ես ընդհանրապես անտագոնիստական որևէ դրսևորման դեմ եմ, բայց այսինքն դուք ապացույցներ չունեք, որ Երևանը մեկ ապացույցներ ունի, որ իրենք սֆերային ֆինանսավորվում են։ Ընդ որում ես մի կարևոր հանգամանք ասեմ, նախախորհրդանը որպես իրավաբանական ազգ գոյություն չունի, անհատական հաշիվների վրա են ստացվում ֆինանսները, բայց ծախսվում են կազմակերպության կարիքների համար, կարծում եմ սա արդեն օրենքի լուրջ խախտում է, որովհետև հասարակական գործնական ապօրինի ֆինանսավորումը։ Մասնության թեման ավարտեք, ունեմ դուք ապացույցներ չունեք, որ դրանք ասում եք։ Գիտեք, մասոնը այդ տվյալ դեպքում որպես իրավական կատեգորիա մի ընդունեք, որպես վարքագծային նորմ դիտեք, հիմա մեր կողմնակիցներից ոմանց կոնսպիրատիվ գործնական մեջ հայտնաբերել են մասոնականության տար։ Կոնսպիրատիվ գործունեությունը ո՞րն է։ Այն, որ նախախորհրդարանի ղեկավարությունը գործում է փակ աղանդի սկզբունքով, փակ գաղտնի ժողովներ, ինչ-որ այդ մեղադրանքները, որ դուք քնչեցնում եք, գաղտնի հաշիվներ, չգիտեմ, անհատական հաշիվներ, իրենք ըստ էության կազմակերպությունը, բայց ֆինանսական դուք գիտեք նրանց անհատական հաշիվները եւ գիտեք թե որքան են նրանք ստացել իրենց անհատական հաշիվների վրա։ Չէ, ես իրավապահ մարմին չեմ, որ այդ հարցերով զբաղվեմ, բայց ինչի հիմա վրա եք դա ասում։ Ունեմ ինֆորմացիա։ Այսինքն այդ ինֆորմացիան որտեղից է։ Նրանք են ձեզ ասել։ Եթե ես անհատական հաշիվ ունեմ, ես մենակ ես կարող եմ ասել, այն մարդն է ասել, որ հարյուրավոր քաղաքացիներ լսեցին, որ իրենց հետ վեճեր բռնվել Մաշտոցի պուրակում։ Ինչ էր անել։ Այն մարդն է ասել, եւ որին ականատես են եղել հարյուրավոր այ մեր քաղաքացիներ, այսինքն դեղին նախկին դեղին գլխարկավորը, որը եկել էր պահանջելու իր երկու ամսվա աշխատավարձը, հասկանալի է, բայց դա չի նշանակում, որ նրանք ֆինանսավորում են ինչ-որ գաղտնի տեղերից եւ այլն։ Ես չասեցի գաղտնի, ասեցի ստվերային։ Ստվերային տեղ։ Լեգալ ֆինանսավորում չկա։ Այսինքն ստվերային, այդ ստվերային տեղից նրանց փող ստանալու փաստը դուք ունեք, թե չունեք։ Ասում եմ այո։ Հա, այդ որն է, որտեղ։ Մեկը հենց իրենց շարքերում գզվորտոցի պատճառով ինֆորմացիայի արտահոսքը տեղի ունեցել, իրենց կողմից չի երկվել։ Ի վերջո տարածվել են վիդեոզապիսներ եւ իրենց կողմից որը։ Այսինքն դա մենակ դա այդ փաստն է ձեզ ստիպում ասել, որ նրանք ինչի, ինչի, եթե չկազմակերպություն, բայց իրենք մի շարք քաղաքներում պահում են գրասենյակներ։ Այն ձեր մոտ էլ կազմակերպություն չկա, ինչու են գալիս մարդիկ։ Ասում եք առանց աշխատավարձի։ Առանց աշխատավարձի գալիս են մարդիկ։ Այո, բայց մենք չունենք գրասենյակներ։ Գրասենյակը հրաշալի դուք գիտեք, որ վարձակալության հիմքով է տրվում եւ դրա համար վճարում են։ Մենք գրասենյակներ չունենք։ Այս շենքը ունի ճարտարապետ, այս վերանորոգվող շենքը։ Միշտ ձեզ են դեմ տալիս որպես խոսելու, բայց ունի ճարտարապետ, ինժիներ, որոնք ասում են, այ շատ լավ է վերանորոգվել, շատ ճիշտ է եւ այլն։ Ես քաղաքաշինական խնդիրներով քիչ եմ զբաղվել, ինձ խնդիրը հասարակական կողմն է հետաքրքիր, ինձ հետաքրքրում է այն հանգամանքը, որ հասարակությունը շատ արագ, շատ ակտիվ առևտուրի անում փակ շուկայից, այսինքն անթաչ շարժ կա հասարակության եւ նաեւ օտարերկրացիներ, մեր քաղաքացիներ գոհնակություն են արտահայտում սպասարկման որակի առևտրի հարցում, իմ համար ավելի կարևոր է այն հանգամանքը, որ որոշակի հասարակական կոնսոլիդացիա այս հարցերի շուրջ ես նկատում եմ։ Խոսքը նրա մասին է, որ դա հուշարձան է, իսկ հուշարձանը չի էլ խաթարել։ Ձեր հուշարձանը ներեցեք եւ այդ հուշարձանը սխալ է վերանորոգվել։ Հիմա կա այն մարդը վերակառուցվել, կա այն մասնագետը, ճարտարապետը, ինժիները, որը կասի, որ ճիշտ է։ Կա վստահաբար կարող եմ ասել, կա, ուղղակի ես կրկնում եմ, այդ հարցով չեմ զբաղվել։ Ոչ մի կերպ չի հաջողվել այս մարդու դեմ։ Փակ շուկայի քաղաքաշինական արժեքը խաթարված չէ։ Դրանք մի քիչ, այսպես ասեմ, սահմանագծային շատ կոշտ ձևակերպումներ են, ես դրա հետ համաձայն չեմ։ Փակ շուկան հարությունը ներկայացվել է արտաքին տեսքով որպես փակ շուկա, այսինքն որպես ճարտարապետական քաղաքաշինական արժեք, ավելին ասեմ, փակ շուկայի նախքին գարշահոտությունը, առնետները, որ բնորոշ էին միջև վերակառուցումը փակ շուկային, դա վերացված է։ Կա շատ հրաշալի սպասարկման որակ, պարկովկա,
Eu cred că numai bolor ca a câștigat chapanișnere, vor bunoroși în Europa este exfat. Ait și în aleluțiune ori nacan erte, ori nacan cer. Gide că ien categoric pentru mere în anum aporinil nelu masin. Dar chiar speta că vorbe marmin ci gidem vor numai categoric în hața canetabil. Samek. E viegrot, e să mă cem mătnelu pe taca marmineri pohare în ires competenței meci. Zăsă măr care vor ci? Im amăr care vor hasarăcacan în calumne, e vies hamăzvață, vor iete nuini schireava ca nici vor hântineri cant, dar înșat arac carca vor ve. În ce mai înciu ce în carca vor ve? Ես կարծեմ կարգավորման գործընթացում են դրանք, այնպես չի, որ գործընթաց չկա, բայց ես ոչ իրավական գիտելիքները և ոչ ոլորտային զբաղվածությունը ցույց չեն տալի, որպեսզի այդ հարցերին պատասխանեմ. Ի վերջո, օրինականությունը շատ կարևոր է, բայց նաև շատ կարևոր է հասարակության վերաբերմունքը. Հասարակությունը սիրում է Ալեքսանյանին. Հասարակությունը իր սպասարկման սպասարկվելու որակն է հարգում։ Ես այստեղ չեմ ուզում տանել ինչ որ անձի սիրել չսիրելու դաշտ։ Ի վերջո հասարակության մեծամասնության համար կարևորը որակյալ սպասարկվելն է։ Այնքան էլ կարևոր չէ այդ առևտրի օբյեկտը կամ սպասարկման կետը ում է պատկանում։ Իդեպ ձեր կոմնակիցներից մեկը համեմատել է Ալեքսանյանին Աստծո հետ։ Ես նման համեմատություն իհարկե չեմ անի, պարոն Ալեքսանյանը պատգամավոր է, պարոն Ալեքսանյանը գործարար է, ես մարդկանց աստվածացնել չեմ սիրում, աստված բոլորիս համար մեկ է, և ես վստահաբար ասում եմ, որ պարոն Ալեքսանյանին նույնպես դուր չի գա այդ արտահայտությունը։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ քաղաքագետ Սուրեն Սուրենյանցը, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը, ստեսություն։